հեռուստատեսների մոտ միշտ հարցեր է առաջանում, օրինակ որտեղից ձեռք բերել այս կամ այն լավապրանքը, լավ արժեքով։ Որերս տեղի ունեցավ տուն տեղ մրցանակաբաշխությունը, Հայաստանում առաջին նման իրադարձություններ։ Նախատեսված էին մաքսիմալ այսպես 400-100, բայց ներկային 677-ից ավել հյուրեր։ Եթե լինեն հարցեր տանետ, գիտեք ում դիմել։ Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը տուն տեղ նախագծի հեղինակ վարող Կարեն Գրիգորյանն է։ Բարև ձեզ, Կարեն, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Կարեն, թիրախային հետաքրքիր նախագիծ եք սկսել դեռևս տարիներ առաջ։ Ինչպես ծագեց միտքը, որովհետև ճկուն է բոլոր առումներով, եւ կոմերցիոն առումներով, եւ կառուցապատումները ահագնանում են Հայաստանում։ Իրականում մենք երբ որ տուն տեղը սկսում էինք 2018 թվականի տարեվերջին, մտածում էինք, որ այցեր նշված բումի համընթաց գնանք կառուցապատման և ներկայացնենք բոլոր այն խնդիրները ու դժվարությունները, որ կա վերանորոգման, կահավորման և ձևավորման ընթացքում մեր հեռուստադիտողների մոտ, և այդպես էլ սկսեցինք, նաև ռեալիթի ֆորմատով ուզում էինք ցուցադրենք բոլոր փուլերը, սկսած տուն ձեռք բերելուց մինչև վերջնական արդեն արդյունքը։ Առաջին մեր հենց եթերաշրջանի ժամանակ գնեցինք բնակարան ու ամբողջ վերանորոգման ընթացքը ցուցադրեցինք հեռուստադիտողներին, սկսված այն ամենամարուկներից, որ շատ հաճախ չի խոսվում և հեռուստատեսների մոտ միշտ հարցեր է առաջանում, օրինակ որտեղից ձեռք բերել այս կամ այն լավապրանքը, լավ արժեքով և այլն։ Կոմերցիոն իմաստով, այո, իհարկե տուն տեղը Հայաստանում, հայկական հեռուստատեսությունում ամենից երևի, ասեմ, կոմերցիոն նախագծերից մեկն է, որովհետև միանշանակ յուրաքանչյուր իր, որ ցուցադրվում է, դա գովազդ է հեռուստատեսությամբ, և բնականաբար ունի նաև իր հետևում գործընկերներ, որոնք ցանկանում են ցուցադրել իրենց ապրանքատեսականիները հենց հեռուստատեսությամբ։ Բայց անկախ դրանից մեզ շատ-շատ անգամ հյուրընկալում են հյուրեր, որոնք առհասարակ կոմերցիոն իմաստով չեն հրավիրված, այսինքն նկարիչներ, արվեստագետներ, դիզայներներ, ճարտարապետներ, որոնք ներկայացնում են իրենց աշխատանքները, և մենք միշտապես կապը պահում ենք դիզայներ և ճարտարապետների հետ, որպեսզի այդ առումով էլ նախագիծը ուժեղ լինի։ Ոլորտի մասնագետներ, կարելի ասել։ Տունը մարդու անմիջապես միջավայրն է, որտեղ ապրում է։ Կարևոր է, որ այն լինի կոմֆորտ, ճաշակով լինի։ Մեզ մոտ տենդենց կա, որ գնում ենք դեպի ավելի ճաշակով, ավելի հարմարավետ ապրելակերպին բնակարաններ ունենալուն։ Մենք վերջերս խոսում ենք այդ մասին, որ եթե համաձայն հասկացնենք այլ երկրների հետ, մեզ մոտ շատ տարբեր է առասարակ տան հանդեպ, որտեղ տունը մեզ մոտ հիմնականում սեփական է, և մենք դա ընկալում ենք որպես ամբողջ կյանքի համար։ Իսկ դրսում դա ժամանակավոր կացարան է, որ ապրում են, ժամանակ են անցկացնում, հետագայում փոխում են այդ բնակարանը այս կամ այն պատճառով։ Դա է պատճառը, որ Հայաստանում բավականին մեծ ռեսուրս են մարդիկ ծախսում հենց բնակարանը վերանորոգելիս կամ, չգիտեմ, գնելիս, կահավորելիս։ Նաև հետաքրքիր մոտեցում է, որ Հայաստանում միտումները բավականին երկար են մնում տրենդի մեջ, այսինքն այն իմաստով, որ շատ արագ չեն փոխվում։ Եվ տունտեղը երևի թե բացառիկ են նախագծերից է, որ անընդհատ ցուցադրում են նոր տրենդները, և նաև այդ տրենդների զուգահեռ համադրելու հինը նորի հետ, որը շատ կարևոր է, որտեղ Հայաստանում մենք չենք կարող այդքան արագ անցում կատարենք հենց նոր տրենդների, որտեղ ընկալումները տարբեր են, մարդկանց պահանջմունքներն էլ են տարբեր, և բնականաբար ֆինանսական միջոցներն էլ են տարբեր։ Հրաշալի։ Օրերս տեղի ունեցավ տուն տեղ մրցանակաբաշխությունը, Հայաստանում առաջին
նման իրադարձություններ, մեծ մրցանակաբաշխություն, ինքս ներկա եմ գտնվել, գրեթե նստելու տեղ չկար, լիքներ, աուրան բավականին դրական էր, խոսենք այս մրցանակաբաշխությունից, ինչու կազմակերպվեց, ինչ է տալիս այն մրցանակ ստացողներին, ընդհանուր միտքը։ Շատ լավ, տունտեղ դիզայն մրցանակաբաշխությունը իսկապես բացառիկ էր այդ առումը, որ առաջին անգամ էր Հայաստանում կազմակերպվում դիզայնի ոլորտում ճարտարապետության, ժամանակակից արվեստի և հարակից ոլորտների վերաբերյալ, և կազմակերպվում էր հենց տունտեղ հերոսանախագծի շրջանակում, ավարտական այս եթերաշրջանի տոնական եթերի շրջանակում։ Մենք ունեինք հեղինակավոր մասնագիտական խումբ Հայաստանից և հեղինակավոր խումբ արտերկրից, որոնք մեկտեղելու արդյունքում, հա, արդյունքները մենք անաչառ այսպես որոշումներ ընդունեցինք լավագույններին ընտրելու հարցում, սա այդ հատվածի վերաբերյալ, իսկ ինչ վերաբերվում են բուն միջոցառման, իսկապես անսպասելի էր, որովհետև նախատեսված էին մաքսիմալ այսպես 400-100, բայց ներկային 677-ից ավել հյուրեր, ինչը իսկապես խոսում է երևի հետաքրության մասին այս ոլորտի։ Իսկապես հետաքրքիր միջոցառում էր, թեպետ լի էր տեխնիկական բազմաթիվ խոտաններով, շատ անհասկանալի ինչ-որ պահերով, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ հաշվի առնելով, որ սա առաջինն էր և նաև սա երաժշտական կամ արվեստագետներին չէր վերաբերվում, այլ կոնկրետ ոլորտային էր, պետք է այդ առանձնահատկությունն էլ հաշվի առնել, որ մենք գործ ունեինք ոչ թե արտիստների հետ, այլ դիզայներ ճարտարապետների։ Մեզ մոտ ցուցադրված սանտեխնիկային նմուշները միացված են ջրին և կարելի է տեղում փորձարկել դրանք։ Կրոհեաբրանքանիչի մասնագիտացված վաճառասրահ հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը գտնվում է Դավիթ Անհախտի նահասցեում, ֆրանսիական համալսարանի հարևանությամբ։ Կրոհե՝ գերմանական որակ օպտիմալ գին երաշխիքային սպասարկում։ Սրահը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Հասցե Դավիթ Անհախտինը, հեռախոսահամար 011 30 70 00։ Քանի որ թիրախային էր միջոցառումը, այստեղից կարելի է արդեն իսկ հաշվի առնել, թե ինչ մեծ պահանջարկ ունի այս ամենը։ Օրինակ ես ինքս, եթե որևէ կերպ առնչություն չունենայի, երբեք չէի գա և չէի մասնակցի նման մրցանակաբաշխության, այսինքն Հայաստանում այս կարգի պահանջարկ անկեղծ ասած այո, որովհետև եթե մասնավոր դիտարկենք օրինակ հորեկա ոլորտը, սրճարաններ, ռեստորաններ, այսօր շատ տրենդային է դարձել նոր ինչ-որ բացված ռեստորանում նկարահանվել, նկարել, լուսանկարվել, և դա այսպես ասած ապրելակերպի ինչ-որ տրենդից հետ չընկնելու տարբերակ է դարձել։ Եվ բնականաբար մեր դիզայներներն էլ ժամանակի համընթաց են քայլում, դուք տեսնում եք կենտրոնում և ոչ միայն կենտրոնում իշ գեղեցիկ սրճարաններ, ռեստորաններ, ժամանցի վայրեր են օրորի բացվում, և ամեն մեկ ունի իր ուրույն ձեռագիրը, և սա խոսում է նրա մասին, որ մրցակցություն կա այս ոլորտում։ Հետևաբար պետք է այս մրցակցությունը ճիշտ գնահատել և քաջալերել լավագույններին։ Շատ բարի։ Իրականում բարդ է նման նախագծի և հեղինակը լինել և վարողը լինել։ Մինչ այս որևէ փորձ ունեցել էիք արդյոք վարելու։ Միջոցառումներ իրականում շատ հաճախ չեմ վարել, որովհետև ես ամեն դեպքում հեռուստահաղորդավար եմ ինձ համարում, բայց ինձ թվում է տրամաբանական էր, որ միջոցառումը ես պետք է վարեմ, որովհետև բոլորը դրան սպասում են, որ հենց ես պետք է իրենց դիմավորեմ և մրցանակը հանձնեմ, ի վերջո այն մարդիկ, ովքեր ստացան մրցանակը, իրենց համար շատ կարևոր էր, ով է հանձնում և ումից են ստանում այդ մրցանակը, այսինքն ովքեր են որոշողները, որովհետև Հայաստանում գիտեք մրցանակաբաշխությունը ասոցացվում է միշտ գնված մրցանակների հետ, անաչառության, կոռուպցիոն ռիսկերի և այլն։ Միանշանակ կարող եմ ասել, որ այս առումով մրցանակաբաշխությունը որևիցե թերություն չուներ և անաչառ էր բոլոր որոշումները, որևիցե ֆինանսական այսպես աջակցություն չկար որևիցե մեկից մրցանակ ստանալու և այլն, մենք ունեին գործընկերներ, որոնք շատ փոքր մասն էին, հա, ապահովում միջոցառման, իսկ մեծ գերակշիռ մասը բնականաբար հենց տունտեղ հեռուստանախագիծը իր այսպես ուսերի վրա էր վերցրել։ Մասնագիտությամբ իրականում ով եք, Կարեն, ես գիտեմ, որ մեդիա ոլորտի հետ կապ ունեք, դասախոսում եք։ Ավարտել եմ Սենսեսեն Մարտին Ակադեմիան Լոնդոնում և զանգվածային լրատվության միջոցների էքսպերտ եմ հանդիսանում։ Որտեղ եք դասավանդում։ Հայաստան լավագույն համալսարանում, ժուռնալիստիկայի ֆակուլտետում։ 2024 թվականին տունտեղ նախագիծը ունի արդեն պլանավորած նորություններ, հետաքրքիր ինչ-որ ձևաչափով կամ։
Իրականում տունտեղ հեռուստաընթացի յուրաքանչյուր եթերաշրջան որոշակի փոփոխություն է կրում, հաշվի առնելով ժամանակի այսպես տարբերությունը, որտեղ մենք վերջի տարիներում վստահ եմ հասկանում եք ինձ ինչի մասին եմ խոսում, դժվար ժամանակներում ենք ապրում եւ փորձում ենք փոփոխվել այնքանով, որ ակտուալ լինենք, որովհետեւ ժամանցային չի հաղորդում ամեն դեպքում, ինքը խիստ իրախային է, բայց տարօրինակ էր, որ խիստ իրախային հեռուստանախագիծը սկսեց մասնակցություն վայելել եւ իսկապես մեր Facebook-յան էջի օրական ստացած 100 հազարավոր նույնիսկ նամակները հենց դրա մասին է խոսում, որ դիտում են հեռուստանախագիծը թե հեռուստատեսությամբ եւ թե այլ սոցիալական հարթակներով եւ այլն։ Այսինքն իրականում հետաքրքիր է այս ոլորտը եւ կարծում եմ սա բացառիկ այսպես հեռուստատեսեն ուղեցույց է դարձել բոլորի համար եւ յուրաքանչյուր հարց, որ ասոցացվում է վերանորոգման հետ, առաջի բանը որ սկսում են անել, խորհրդատու ենք դարը մեզ են գրում, որտեղից կարելի է օրինակ ձերբերել այս արժեքի, չգիտեմ, լվացարան նույնիսկ այս կարգի եւ այլն, ինչի իհարկե լավ է, որովհետեւ վստահություն ունենք ամեն դեպքում։ Իսկ 24-ին մենք շարունակելու ենք մեր նախագծի ֆորմատը, այսինքն նորից ցուցադրելու ենք բնակարանի վերանորոգում։ Նախորդ եթերաշրջանում ունեցանք մի փոքր հետաքրքիր տարբերակ, երբ կառուցապատողը ուշացրեց բնակարանը եւ չավարտեցինք բնակարանը, այ 24-ին անպայման կցուցադրենք հենց այդ բնական ավարտում տեսքը եւ կարծում եմ նաեւ այս խնդիրների մասին կխոսենք, ինչպես ճիշտ վարվել, երբ կառուցապատողները ժամանակին չեն տրամադրում բնակարանը եւ այլն, այսինքն խնդիրների մասին։ Թեպետ այս եթերաշրջանում ունենք հրաշալի կառուցապատող ընկերություն, որը առհասարակ առանջություն չուներ այս խնդիրների հետ եւ սա էլ այլ տարբերակ է լավի իմաստով, որ ում վստահել եւ ինչու աշխատել այս կամ այն ընկերության հետ, եւ նույնիսկ եթե խնդիր է լինել, ինչպես կարելի այդ խնդիրները սահունքերպով լուծել։ Շնորհակալ եմ, Կարեն։ Ես եմ շնորհակալ։ Դիտեք տունտեղ հեռուստանախագիծը եւ եթե լինեն հարցեր տանեթ, գիտեք ում դիմել։ Շատ լավ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհ է ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։